Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Civic-ում այսօր տեսակապի միջոցով կզրուցի Չեխիայում բնակվող քաղաքական վերլուծաբան տնտեսագետ Բագրատ Առաքելյանի հետ։ Պարոն Առաքելյան, երեկ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեցին, որ պատրաստ են սկսել քննարկումները խաղաղության համաձայնագրի ստորագրման ժամկետների եւ տեղի շուրջ։ Ինչպես է գնահատում այս համաձայնությունը եւ հավանական համարում եք, որ այն շատ մոտ ապագայում կստորագրվի։ Դե ամեն ինչն էլ հավանական է, որ կարող է թե իրանք ինչ-որ պայմանավորվածությունների կոնկրետ եկել են։ Ուրիշ հարցը, որ ինչ-որ կետերի շուրջ կարծում եմ նաև համաձայնության են եկել, այդ երկու չհամաձայնեցված այսպես կետերի վերաբերյալ եւ այն ինֆորմացիա, որը որ հիմա գոյություն ունի, դա մի կետը դա ինչ-որ սահմանադրության հետ կապված կետն է, երկրորդ կետը դա եվրոդիտորդների հետ կապված կետն է, որը որ դե Հայաստանի համար բավականին տենց անհարմար, եթե դա այդ փոփոխությունները տեղի ունենան, բավականին անհարմար մի քիչ կետեր են, բայց եթե սեղանի վրա դրված է հարցը, որ մենք շանս կստանանք Ադրբեջանի հետ մեր հարաբերությունները քիչ թե շատ ինչ-որ նորմալ հունի մեջ մտցնելու համար, ապա եւ թեկուզ այդ մի քայլով կմոտիկանանք խաղաղությանը եւ մի քայլով ավելի շատ կկարողանանք ապահովել մեր զինվորների անվտանգությունը, ապա միանշանակ այդ քայլերի կարելի է ինչ-որ կերպ համաձայնվել, ես խոսքս ասենք սահմանադրության հետ կապված է, որ այսպես թե այնպես այդ սահմանադրությունը, որ հիմա գոյություն ունի Հայաստանում, հիշենք, որ գրվել է Սերժ Սարգսյանի օրոք եւ այդ սահմանադրությունը ինքը շատ հեռու է այն իդեալներից, որոնք որ Հայաստանին այսօր անհրաժեշտ են եւ միանշանակ սահմանադրությունը փոփոխության կարիքներ ունի, թե հիմա մի նախադասություն ավել թե պակաս ընդեղից կհանվի, կարծում եմ, որ մեր երկրի խաղաղությունը այդ արժեքը ունի անելու եւ երկրորդ հարցը դա կապված է եվրոդիտորդների հետ, այդ հարցը մի քիչ ավելի բարդ հարց է, որովհետև ինչպես բոլորս գիտենք, շնորհիվ եվրոդիտորդների բավականին երկար ժամանակահատվածք է, ինչ Հայաստանը խաղաղության մեջ է եւ լուրջ կոնֆրոնտացիաներ սահմանում տեղի չեն ունեցել, հիմա հրաժարվել, ընդհանրապես հրաժարվել եվրոդիտորդների այդ ինստիտուտից Հայաստանի համար ցավոտ կլինի, եթե մենք կարողանանք պարզապես ինչ-որ մի մանևր կատարենք, ասենք ժամանակավոր հեռացնենք սահմաններից, խնդրենք, որ բայց այդ ինստիտուտը պահպանելով, հա։ Այդ մասին իդեպ այսօր Արարատ Միրզոյանը խոսեց, հետաքրքիր էր, որ մինչև այդ ընդդիմությունը ընդհանրապես չէր ուզում, որ եվրոդիտորդները լինեն սահմանին, հիմա էլ ասում են, թե ինչու են դուրս գալու։ Արարատ Միրզոյանը ասաց, որ նախ մինչև համաձայնագիրը չստորագրվի, նրանք մնալու են այնտեղ, եւ հետո էլ հնարավոր է ինչ-որ այլ ձևաչափ գտնեն, ինչպես դուք նշեցիք, ամենայն դեպս հստակ ձևակերպում չկար, որ նրանք հենց հիմա պետք է դուրս գան այնտեղից։ Գիտեք, դա շատ իմ կարծիքով դա շատ ճիշտ մոտեցում է, քանի որ դե Ալիևը եկեք sense հասկանանք, հա, մենք լուրջ զիջումների չգնացինք։ Մենք տարածքներ չենք հանձնել, մենք տարածքային խնդիր չունենք, միջանցք չենք տրամադրում, համենայն դեպս այն կարգավիճակով, որը որ պահանջվում էր Ալիևի եւ Պուտինի կողմից, եւ բնականաբար Ալիևը պետքա ինչ-որ մի հաղթանակային ինչ-որ գրավումներ ունենա իր էլեկտորատին ներկայացնելու իր ժողովրդի համար, ասենք, հա, ռոպագանդայի միջոցներին եւ այլն, ինչը որ բնական է, եւ այդ քայլի մենք կարծում եմ կարող են գնալ եւ այդ զիջմանը հնարավորին չափով մեր համար որ ցավալի չլինի, այդ զիջումներին մենք կարող ենք գնանք դիմաց դրան ստանալով խաղաղության պայմանագիրը։ Ուրիշ մի հարց է ընդհանրապես թե
ինչ է նշանակում ստորագրել որևիցե փաստաթուղթ բռնատիրական համակարգի հետ։ Մենք պետք է դրա հետ մեկտեղ ստորագրելով բնականաբար այդ փաստաթղթերը միջազգային հանրությանը ներկայացնելով, որ տեսեք մենք ինչ որ դրական քայլեր ա տեղի ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, մենք ամեն դեպքում պետք է հասկանանք եւ գիտակցենք եւ միշտ սթափ վիճակում գտնվենք այն բանի վերաբերյալ, որ գործ ունենք բռնապետական մի համակարգի հետ, որը որ յուրաքանչյուր պահին այդ փաստաթղթերը կարող է բացապես պատուհանը շպրտել եւ անել այն ինչ որ իր գլխի մեջ ասենք բուսնի այդ բaragայում ու ոչ մի միջազգային նորմերին չհամապատասխանած ինչ որ մի քայլեր ընձեռնել։ Մենք դրան էլ պետք է պատրաստ լինենք ու չեմ ասում այդ ինստիտուտները պահպանենք, հա, մենք այդ եվրոդիտորդների եւ ընդհանրապես մենք մեծ քայլեր անենք դեպի եվրո ինտեգրում եւ դեպի այն, որ ինչքան շատ Հայաստանում ներկա լինեն տարբեր եվրոպական եւ արևմտյան ամերիկյան տարբեր թե առևտրային, թե ինչ որ տնտեսական, թե քաղաքական, թե հասարակական կազմակերպություններ, այդքան լավ է Հայաստանի համար, քանի որ ինչքան շատ աճք Հայաստանում այդքան լավ, ես նկատի ունեմ արևմուտքի կողմից եւ ամենակարևորը մենք այդ փաստաթուղթը ստորագրելուց հետո վերջի վերջո մենք շանս կստանանք կարգավորելու մեր հարաբերությունները Թուրքիայի հետ։ Իսկ Թուրքիայի հետ մեր հարաբերությունների ամենակարևոր հարցը դա մեր սահմանի բացումն է։ Այսինքն մենք կստանանք դրա դիմաց եթե ամեն ինչը անցնի այնպես ինչպես որ հնչեցրել է Հավրատ Միրզոյանը կամ մնացած օֆիցիալ անձնավորությունները, ապա մենք կստանանք ցամաքային ճանապարհ դեպի Եվրոմիություն։ Իսկ դա մեր համար այսօր գերկարևոր խնդիր է եւ եթե այդ ճանապարհը մենք հիմա ունենանք, մենք կսկսենք կարող ենք սկսել շատ ակտիվ կերպով զարգացնել մեր տնտեսական հարաբերությունները Եվրոմիության հետ եւ կարողանանք մի քիչ հեռանանք տնտեսական տեսակետից Ռուսաստանից։ Եվ պետք է նաեւ մի պարագայել միշտ հասկանալ, որ Էրդողանը ըստ երևույթի ես չգիտեմ մեծ հավանականությամբ մյուս ընտրություններին կարող է ընդհանրապես չառաջադրվի եւ ես չեմ բացառում այն իրավիճակը, որ որոշ ժամանակ հետո ընտրություններից հետո Թուրքիայի արտաքին քաղաքականությունը կարող է փոխել իր վեկտորը դեպի արևմուտք, որտեղ Թուրքիայում հիմա այդ անհրաժեշտությունը դրա շատ մեծ կարիք կա այդ ինտեգրման մեջ հենց այնպես չէր որ Թուրքիան մեկ անգամ եւս հայտարարեց նրա մասին որ ինքը դեռ ունի հավակնություններ որպեսզի մտնի Եվրոմիություն Թուրքիան հասկանում է որ աշխարհը գնում է դեպի բևեռացում եւ Թուրքիան հիմա չնայած այն ներքին համակարգի, հա, էլի ավտորիտար ինչ-որ ռեժիմի, որը որ այսօր գոյություն ունի Թուրքիայում, բայց այնուամենայնիվ Թուրքիան շատ լավ գիտակցում է, որ արևմուտքի հետ ինքը միշտ կլինի ավելի բարենպաստ պայմաններում, ինքը ավելի մեծ շուկաներ կունենա, ինքը ավելի մեծ հնարավորություններ կունենա, ինքը առաջին հերթին հնարավորություններ կունենա, որպեսզի արևմտյան տեխնոլոգիաները կարողանա օգտագործել տարբեր բնագավառներում եւ տնտեսական եւ ռազմական եւ այլն եւ ինքը ուզում է ամեն կերպ հայտնվի հենց այն ճամբարում, որը որ կստեղծվի Եվրոմիության կողմից, իսկ հիմա այդ քայլերը մենք բոլորս տեսնում ենք, որ այդ ճամբարը, այդ ռազմական եւ տնտեսական կառույցը ինքը մեծ ձևափոխումներ է ակնարկել, որ ապրելու է եւ արդեն ոչ միայն խոսակցություններ են գնում դրա մասին, այլ լուրջ քայլեր են ընձեռնվել։ Պարոն Առաքելյան, հենց
հայտարարվեց համաձայնագրի արդեն պատրաստ լինելու մասին, ընդդիմությունը միանգամից շտապեց խեղաթյուրել վարչապետի հայտարարությունները, մասնավորապես նորից սկսեցին շահարկել Միջանցքի մասին հայտարարությունները։ Իդեպ այդ մասին Արարատ Միրզոյանը այսօր կրկին նշել է, որ համաձայնագրում որևէ Միջանցքի դրույթ չկա։ Ըստ ձեզ ո՞րն է նպատակը, արդյոք հնարավոր է, որ սա դառնա ներքաղաքական պայքարի օրակարգ, որպեսզի հանրությանը մոլորեցնելով փորձեն փողոց դուրս հանել։ Իրեք դուք ընդդիմություն ասելով ըստ երևույթին ի նկատի ունեք մեր ուրեմն Պարլամենտի այդ ընդդիմությունը, որը որ կազմված է նախկին իշխանության ներկայացուցիչներով, որոնք որ պարզապես իրանց ինչ-որ ռևանշիստական ինչ-որ նկարտումների գնալով ամեն անգամ փորձում են քարկոծել յուրաքանչյուր դրական թե բացասական քայլերը, որոնք որ արվում են կառավարության կողմից։ Իրանց նպատակը նա չի, որ իրանք ինչ-որ մի գաղափարի գան կամ ինչ-որ մի հարցի լուծման գան, իրանց նպատակը, իրանց աշխատանքը այսօր կայանում է նրանում, որ իրանք պարզապես քարկոծեն յուրաքանչյուր մի բան։ Եթե կառավարությունը այսօր ասում է, որ մածունը սպիտակ է, իրանք ասեն, որ սև է։ Եթե վաղ ասի, որ մածունը սև է, իրանք կսկսեն խոսալ նրա մասին, որ չէ, այս մածունը սպիտակ գույն ունի։ Եվ լուրջ ընդունել այդ չակերտներում ընդդիմության խոսքերը եւ ինչ որ ուշադրություն նույնիսկ դարձնել նրա վրա, թե իրանք ինչ են ուզում, թե ուր են ուզում տարածել, մենք բոլորս շատ լավ գիտենք։ Ուզում են սարքել հերթական մի գուբերնիա Հայաստանից, ռուսական եւ ոչնչացնել հայկական պետականությունը։ Եթե լուրջ ընդդիմության մասին խոսքը գնա, ասենք նույն Եվրոդաշինքի ներկայացուցիչների, որոնք որ տարբեր տեսակի ինչ որ ես տեսնում եմ սոցիալական ցանցերով տարբեր տեսակի արձագանքներ են եղել, որոնք որ կապված էին այդ որոշման ընդունման, ստորագրման եւ այդ կետերի ուրեմն կատարման հետ, դա է ընդդիմությունը եւ դրա հետ այդ դիսպուտի հետ է պետք գործ ունենալ, որպեսզի գալ ինչ որ մի կոնստրուկտիվ լուծմանը եւ միգուցե հաշվի նստել իրենց ինչ որ կարծիքների հետ, որտեվ հասկանում ենք բոլորս, որ ցավոք սրտի այդ մարդիկ այսօր միգուցե խորհրդարանում չեն, բայց այնուամենայնիվ իրենք այն որ մյուս կողմն են այդ դիալոգի, այդ որը որ կարող են շատ ճիշտ եւ տեղին դիտարկումներ հնչեցնել եւ ինչու ոչ նաեւ ճանապարհներ լուծման, որ յուրաքանչյուր քայլերի կոնկրետ այս քայլում այս պարագայում այն թվում։ Ես այնպես որ ինձ մի քիչ ես հեռու եմ մի քիչ այդ մեկնաբանություններից, այն ինչ որ կապված է խորհրդարանական այդ ընդդիմությանը։ Եվ նաև խոսենք Ռուբեն Վարդանյանի մասին։ Վերջին շրջանում առնվազն մեկ շաբաթվա ընթացքում 2 անգամ տեսաուղերձ է հղել, ինչ-որ ձայնագրություններ է ուղարկել։ Այ փորձագիտական դաշտում արդեն սկսում են կասկածով վերաբերվել, որ այդ ինչպես է ստացվում, որ Բաքվի բանտերում պահվող մեր մյուս հայրենակիցները չեն կարողանում ոչ մի բառ իրենց ընտանիքներին կամ թեկուզ հանրությանը հղել, բայց Ռուբեն Վարդանյանը այդպես քաջատեղյակ է Հայաստանում տիրող անցուդարձին, նաև ինչ-որ քաղաքական հայտարարություններ են տեղից հնչեցնում եւ կասկածի տեղիք է տալիս, որ դա դրսի ուժերի ռոպագանդայի հետ տեղ-տեղ համընկնում է։ Դուք ինչ կարծիքի եք։ Դե առաջին հերթին կարող եմ ասել, որ բոլորս գիտենք, որ հացադուլը ավարտեց Ռուբեն Վարդանյանը, փառք Աստծո, որ արդեն կյանքի ինչ որ վտանգ գոյություն չունի։ Մենք շատ ենք խոսում հիմա Ռուբեն Վարդանյանի մասին, մոռանալով, որ Ռուբեն Վարդանյանից բացի եւս 22 հոգի այնտեղ կան մարդիկ, որոնք որ գտնվում են Ադրբեջանի բանտերում, որոնցից որ հարալ կեսը ընդհանրապես կապ չունեին տենց մեծ հաշվով Արցախի կառավարական ինչ-որ համակարգի հետ, եւ այդ մարդկանց ազգանունները բնականաբար ոչ ոք փողոցում կանգնած մարդիկ ամենայն դեպս չեն հնչեցնի։ Ցավոք սրտի եմ ասում դա։ Այն ինչ որ վերաբերվում է
նախին Արցախի Լեռնային Ղարաբաղի ղեկավարներին, ապա այո, շատ ցավալի փաստ է, որ իրենք այսօր մեր մյուս հայրենակիցների հետ միասին հիմա ինչ որ ֆարս տեսքով ինչ որ դատական ինչ որ մանիպուլյացիաներ են տեղի ունենում Ադրբեջանում, հա, որ ինչ որ դատի ինչ որ մի տենց իրավիճակ են ստեղծել ադրբեջանական ուրեմն մաս մեդիաներում դա ուրեմն լուսաբանվում է, որ ինչ որ process-ներ են տեղի ունենում։ Ես շատ ուրախ կլինեի, եթե այդ մարդիկ հայտնվեն ինչ որ դատարանում, բայց հայկական դատարանում եւ այն արարքների համար, որոնք որ իրենք գործել են Արցախում, շնորհիվ որոշ չափով մենք նաեւ կորցրեցինք Արցախը եւ այդ մարդիկ պետք է պատասխան տան Հայաստանում։ Այն ինչ որ վերաբերվում է նրան, որ այսօր իրենք ինչ որ դե ես դժվարանում եմ ընդհանրապես ես դրա մասին խոսել եմ նախորդ մեր հանդիպումների ժամանակ, որ չգիտեմ ինչ ձևով է, բայց չգիտեմ ոնց, բայց Ռուբեն Վարդանյանի խոսքերը միշտ նենց կարողանում են փոխանցել Հայաստան, իր կոչերը, իր ինչ որ մտքերը, իր նամակները հնչեցվում են Հայաստանում, ի տարբերություն մնացած բանտարկյալների եւ ես չեմ բացառի այն բանը, որ որոշ ժամանակ հետո միգուցե այս խաղաղ պայմանագիրը ստորագրելուց հետո իրենք ազատ արձակվեն եւ Ռուբեն Վարդանյանին հերոսացնելով բերեն Հայաստան նույն պուտինական ուժերը եւ Հայաստանում փորձեն նոր ինչ որ հժդժություններ ստեղծել իրենց ղեկավարմամբ կամ իրենց անունից մենք դրա հետ էլ պետք է պատրաստ լինենք դրան եւ շատ չհերոսացնելով պարզապես պահանջենք եւ ամեն ինչ անենք մեր կողմից, եսի նկատի ունեմ նույն կառավարությունը, ամեն ինչ անենք մեր կողմից, որպեսզի այդ մարդիկ պարզապես ուրեմն ազատ արձակվեն, քանի որ մի քիչ իրանց Բաքվում այդ գտնվելը մեր համար դա ճիշտ իրավիճակ չի բայց մնացածի վերաբերյալ այդ հերոսացման, այդ իր խոսքերը տարածելու, մենք բոլորս պետք է լավ հիշենք, հա, որ նույն Ռուբեն Վարդանյանը ժամանակին Հայաստանին Թաթարստան էր սարքում արդեն, ուսում էր այդ նկատումները ուներ։ Այդ Ռուբեն Վարդանյանը ինքը պարզապես ուղարկված էր Պուտինի կողմից Արցախ, որպեսզի ինչ որ իր ոչ միայն Արցախ, այլ նաև Հայաստան, որպեսզի ինչ որ իրենց հարցերը լուծեն, իրենց պրոպագանդան տանեն եւ իրենց գործը առաջ տանեն, ես նկատի ունեմ պուտինական ինչ-որ բանը։ Այն խոսակցությունը, որ ինքը եկավ Հայաստան, հրաժարվեց ռուսական քաղաքացիությունից, կներեք, ռուսական քաղաքացիությունից այդքան հեշտ չի հրաժարվելը, ունենալով հատկապես, եթե դու այդ Ռուսաստանում ունես միլիարդներ, հա, հսկայական գումարներ ունես, դա այդպես հեշտ քայլ չի եւ պարզապես ծիծաղելի են այն մարդիկ, որոնք որ իրոք մտածում են, որ Ռուբեն Վարդանյանը ուրեմն ամեն ինչը թողեց եւ վերադարձավ Հայաստան, Արցախ ու փորձեց ինչ որ բան անել։ Ինքը դրված էր ինչ որ մի պայմանների առջև եւ այդ պայմանները պետք է կատարեր, որպեսզի իր ձեռքից ամեն ինչը Ռուսաստանում չառնեին։ Ես այդ ամեն ինչը դրա մասին մենք խոսացել ենք, ես բազմաթիվ անգամ դա բան եմ արել, խոսել եմ դրա մասին, բայց այնուամենայնիվ էլի եմ ընդգծում, եթե հիմա կա հնարավորություն, որպեսզի այդ մարդիկ Ադրբեջանում ազատ արձակվեն եւ գան վերադառնան Հայաստանում եւ Հայաստանում իրենց արդեն փորձեն ամենայն դեպս մի հատ հասկանան ու լսեն այն իրենց փաստերը, թե իրանք ոնց են բերել հասցրել Արցախը այն վիճակի, որ մենք հանձնեցինք այդ երկիրը, դա շատ մեր համար շատ ճիշտ իրավիճակ կլինի։ Այլապես, իրանք չգիտեմ ինչքան ժամանակ դեռ այդ իրավիճակում կմնան, բայց տեսնենք թե ոնց կավարտվի այդ ամենը։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Չեխիայում բնակվող քաղաքական վերլուծաբան տնտեսագետ Բագրատ Առաքելյանի հետ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։